ժողովուրդ ջան, եկեք նա տնայիններից ասեք հարցեր կա թե չկար, ես նայել եմ, ընդհանուր նորմալ էր, հա եք վարազդատ, մեկ է գարիք, ասեք ինչ որ տնայիններից հարցեր ունեք դուք։ Քան։ Հա եք դու։ Այդ լոքի պահներ են, որ սինխրոնիզացիայի պահ լոքի ենք դնում, հասկացա որ այտենց է ձևը, բայց որ օբյեկտը սարքում ենք ու այդ օբյեկտը ինչ անում մնաց գախնիկ էլի։ Այսինքն այս օբյեկտ ինչի էր պետք։ Այս լոկ օբյեկտը, որ ստեղ գրել ենք synchronized on lock, այս դեպքում, այսինքն խի ուղակի չեն գրում synchronized, հա, այդ էս ասում, օրինակ։ Նայ հայք ջան, ոնց որ սինխրոնիզացիա անելու համար, ոնց որ անցած դասին ասեցի, վերջին ինչ որ օբյեկտ է պետք ճարել, պատկերացրու ինքը ոնց որ մարկ անում այդ օբյեկտի վրա, հա, ասում ոնց որ ես հիմա վերցրեցի, ոնց որ lock անում, ինչ որ նշան անում այդ օբյեկտի վրա, հա, ինչ որ հետո որ մյուսը գալիս է այդ օբյեկտի վրից, ոնց որ կարդում է այդ նշանը, ոնց որ մեկը մտել է այդ, ոնց որ գրել է փագ է դուրը, ոնց որ մտել է դուրը փագել է կոպիտ ասած, հիմա մյուս thread-ը որ գալիս է այդ օբյեկտի վրից պետք է նայի փագ է թե չէ, հետո էսի որ դուրս է գալի այդ նույն օբյեկտի վրա, ոնց որ արդեն ասում է բաց է, որ այն մյուսը կարելի է մտնել, ոնց որ միտեղ պետք է պահել էլի այդ ինֆորմացիան, հասկանում ես, դրա համար ոնց որ միշտ օբյեկտ է պետք ունենալ սինխրոնիզացիա անելու համար, օքեյ։ Հիմա որ դու պրոստը գրում ես synchronized, ստեղ ենթադրենք մեթոդի վրա։ Իրական որպես օբյեկտ, որպես սինխրոնիզացիա օբյեկտ, ինքը էլի դիստ է վերցնում։ Ոնց որ անցած դասին հասկացանք, օքեյ։ Ոնց որ միշտ ինչ որ օբյեկտ պետք է, չերես դրա, ոնց որ չերես այդ օբյեկտը, ոնց որ սինխրոնիզացիան կատարվում, լավ։ Ու ոնց որ դու կարող ես հարցը sense-ը ինչի, ոնց որ ինչի պրոստը սինխրոնիզացիա ոնց որ մեթոդի վրա չգրենք, լավ, այսինքն խիա sense պետք, որտեվ հիշում ես անցած դասի մի հատ օրինակն է, այսինքն որ ուզում ենք երկու հատ մեթոդ բանը դնեին, զուգահեռ ոնց որ կարելին աշխատեին, բայց ամեն մի մեթոդը չներ, էլի ոնց որ մի քանի thread աշխատացնեն։ Խոսքի այդ դեպքում մենք կարենք երկու հատ առանձին lock պահենք ու զուգահեռ աշխատացնենք, չէ՞։ Օրինակ այս օրինակի վրա էր, տես, որնակ այստեղ երկու հատ lock պահեցինք, տես, ոնց որ ստացվում ես մի lock object օգտագործում ենք, էսի, ես մի ոնց որ ես մի մեթոդում ոնց որ thread save-ն ապավենք, այսինքն նենց անենք որ մենակ ես մեթոդում մի հատ thread մտնի, լավ, իսկ ես մյուս lock-ը ես test երկու մեթոդի համար օգտագործում, հասկանում ես, ընդհանուր պարզ դարձավ, հա, իսկ ես thread get join մեթոդի մեկ էլ սրա մեջ ինչ որ կապ կա, որ են join-ը չէ սпасում, ինչեւ մի thread ապարտվի, հետո հաջորդը սկսի, թե ընդհանրապես։ Չէ, այդքան է, չէ, չէ, հայք ջան, էսի ոնց որ կոնկրետ էս մի բանն է, ոնց որ դուրս է գալի, այդ մյուս thread-ն է մնում, thread join-ը պրոստը սпасում այն մի thread-ը ամբողջությամբ ապարտվի, ճոկում ես, հետո բան անի։ Ոնց որ այդ կետում սпасի էլի, որ thread-ը ավարտի, որ ասենք main thread-ում ինչ որ նոր thread-ing start-ալի, հետո ուզում ենք սпасենք, որ նա ավարտի, նոր ինչ որ մի բան անենք, էլի։ Այդքան է որ շուտ կապ չունի, կարող է թվա թե ինչ որ նման բան են, բայց չի առանձնապես կապ չունեն իրար հետ, լավ։ Եկել այս պահելը, որտեղ որ հենց կանգնած ես, որ for each-ի մեջ գրում ենք thread get start, այդ thread-ների list-ը start ենք անում։ Ահա։ Հիմա որ մենք այդ for each of thread start ենք անում, ինքը միանգամից սաղ thread list-ի միջի սաղ thread-ները start է չի անում։ Հա, համայր է կարելի ասել, հա։ Բայց մի տակի join ենքը ոնց է հասցնում կարդա, որ stop անի նոր հաջորդ անի։ Այդտենց կոդա չէ՞ էսի գրած։ Նա էստեղ գրած է, որ սպասի ոնց որ բոլոր thread-ների ավարտելուն, ճոկում ես, հետո էսի արա։ Հասկանում ես, Հայկ ջան։ Այդ դի էտը։ Ահա, լավ։ Այսինքն ամեն մի thread-ի վրա join-ա կանչում էլի ոնց որ, օքեյ։ Այս գիտեմ են thread-երի մեջտեղն է սպասում։ Չէ, չէ, չէ։ Քանի պատկերացրի, լավ։ Ոնց որ ասեմ, բոլոր thread-երը start արա, բայց հետո սպասի, որ բոլորը էստեղ ավարտվեն, օքեյ։ Լավ։ Հա, սյոյես։ Ահա։ Անիս քո հարցը ո՞նց էր, հլի մի հատ է կրկնես։ Ես մի հատ հիշում եմ, որ deadlock անունով բար կար է thread-ների հետ կապված։ Հա, deadlock-ը այսօր կնայենք, հա, այսօր deadlock-ը կնայենք ակրաս, հա։ Ահա։ Սյո, այսքանն է, ժող հարցեր չկա էլ։ Չէ, չկա, ուրեմն եկեք անցնենք մյուս դասին, այսօր ոնց որ ժողովուրդ էս thread-ների թեման կսահմանափակենք, ոնց որ ասեցի ստեղ, ոնց որ էլի կարա, էլի ինչ-որ բաներ կա, որ կարանք անցնենք, հասկանում եք, բայց ավել ես չեմ ուզում խորանամ, որտեվ այսքան ինչ որ ձեզ բացատրում եմ, ոնց որ ավելի քան բավարարա, սկսնակ ծրագրավորողի համար, օքեյ, ավելի քան բավարարա, այսքանը որ իմանաք լրիվ ոնց որ
հերիքա օդիտո իմանակ ու հասկանանք, լավ։ Հիմա եկեք, հա, հեշտ բաներից սկսենք, որ անցած դասի ժամանակ չէին կարող։ Օրինակ հիշում եք, որ խնդիր առաջացավ, որ concurrent hash map-ը տենց բան չկար, ոնց որ concurrent hash set կներեք, hash set ոնց սարքենք, ես ուզում եմ սարքել, հետո հիշեցի, որ չկա տենց class։ Մի խոսքով տենց class սարքելու համար ստեղ կարաս պրոստը բան ասես, concurrent hash map-ի վրա static method կա, որը կոչվում է new key set, սա վերադարձում է իրական ոնց որ concurrent hash map, այսինքն էսի thread safe-ա լինում, okay, եթե ցես պետք լինի concurrent hash map սարքել, այս ձևով կարեք սարքեք, լավ։ Պարզա։ Պարզա։ Այս մյուս ուրիշ հեշտ բանը նայենք, Java-ին ես սրանց մասին չէի խոսացել, բայց այսպես ինչ-որ old collection-ներ կան, նա որոնցից մեկը vector-ն է, մյուսը hash map-ը։ Այս vector-ը պատկերացեք նույն array list-ն է, hash table-ն էլ նույն hash map-ն է, okay։ Սա ոնց որ պատկերացեք նույն array list-ն է, սա պատկերացրեք hash map-ն է։ Հիմա այս vector-ը մեկ է hash table-ը, սրանք Java 1-ից կային, լավ, բայց Java 5-ից ոնց որ նոր collection-ների բան ավելացրեցին, էլի ոնց որ ներքին գրադարան այդ array list-ը, linked list-ը բան սաղ ավելացրեցին, ոնց որ սրանք դարձան այդ 5 collection-ներ, էլի մեծ հաշվով սրանք պետք չի օգտագործել արդեն նոր class-ների մեջ, լավ, այս vector-ը կամ hash table-ը։ Պրոստի իմացեք, որ սրանք ոնց որ նորերի էս անալոգիաներ են։ Հիմա այս օրինակ էս vector-ը array list-ից ինչով է տարբերվում, մենակ նրանով, որ այս վեկտորը thread safe-ա ու իրա բոլոր մեթոդները, ոնց որ պատկեսեք, synchronized են, okay, հիմա որ սենց ներքև իջնենք, սրա մեթոդները սկսենք նայել, տեսեք, խոսքի էսի, տեսեք, synchronized-ա, մնացածը synchronized են, այսինքն սկսվից որ սարքել են, բոլորը synchronized են սարքել։ Պրոստ էս վեկտորը, ոնց որ եթե պրոստ, ոնց որ դու local փոփոխական ես սարքում ու thread-ների միջև share չես անում, այդ synchronization-ը ոնց որ ավելորդ բան դառնա, performance-ի problem կոպիտ ասած դառնա, այսինքն քեզ միգուցե պետք չի, բայց այս վեկտորը ոնց որ վեճնի սինխրոնայզ դա։ Դրա փոխարեն, եթե քեզ պետք լինի ոնց որ սինխրոնայզ array list, պրոստը դու կարաս սենց անես, գրես collections get synchronized list, լավ, ու սրան փոխանցես new array list։ Սա արդեն քեզ կվերադարձի ոնց որ synchronized բան, դուք ասեք synchronized list, okay, synchronized array list, բարձա։ Ոժո կարճ ասած, այս վեկտորը պետք չի օգտագործել նոր կոդի մեջ։ Եթե պետքա thread safe, ապա sense սարքեք thread safe բան array list, okay։ Նույնն է hash table-ը։ Հա, նույնն է hash table-ը, ոչ թե hash table-ը պատկեսեք նույնն է hash map-ն, էլի է synchronized-ա։ Եթե սարքելու լինեք, էլի բան արեք, էլի option просто synchronize collection, կես synchronized map-ը, այս սրա միջոցով սարքեք այսպես։ Get synchronized map, լավ։ Պատկերացրեք, մենք ասենք ոնց որ by default վեճնի synchronized է, ներ այսինքն thread safe է, որը շատ հաճախ պետք չի ու դրա հաշվին ոնց որ ինքը ավելի դանդաղ կաշխատի, okay, երբ որ բոլորը synchronized են։ Ահա, իրական էս hash table-ը նաև hash map-ից նրանով է տարբերվում, որ ստեղ null-եր չես կարա put անես, որպես key count value, էս hash map-ի մեջ կարաս էլի անես, ոնց որ տես բանով էլա տարբերվում, բայց ոնց որ շատ էական չէ, էլի։ Ոշո երկար պատմությունը կարճ, նոր կոդում էս վեկտորը ու hash table-ը մի օգտագործեք, լավ։ Ունեք դաժե սա իր documentation-ը պես ստեղ ասում է, unlike the essence, հիմա ասում եմ trace-ը հանակ, is a declared and is recommended to use a concurrent hash map, կստացի ասխալվեցի ասում, եթե ոչմ thread safe բանա պետք, անցած դասին ասել եմ, ոչմ օգտագործեք դաժե sense մի արեք, լավ, synchronized map-ը օգտագործեք, այլ օգտագործեք concurrent hash map-ը, լավ, էսի օգտագործեք, եթե thread safe map-ը պետք, որտեվ սա ավելի էֆեկտիվ է, քան ստես մեկը, okay, հարցեր կան ստեղից։ Չկա։ Так, մի հատ փոքր բան էլ նայենք։ Պատկերացեք, ժորտ, sense ինչ-որ մի հատ կոդ ունեմ, որը բան անում, երկու հատ ոնց որ մի հատ բուլյան փոփոխական է ստեղ գրած, դան, հա։ Հիմա ստեղ is դանը վերադարձնում է դի set դանը վերագրում է true։ Հիմա այստեղ որ նայենք, այստեղ principle-ի այդ race condition-ը չի կարող առաջանալ, եթե դաժե մի քանի մեթոդ անեն, որովհետև այստեղ ոնց որ մի անգամից մի հատ true-ը ոնց որ set անում, հա,
մեկ է ստուգում ես, հասկանում ես, այստեղ ոնց որ race condition-ի problem ոնց որ չկա որպես այդպիսի։ Այսինքն ոնց որ սինխրոնիզացիա կարաս չանես, բայց այստեղ մի հատ ուրիշ խնդիր կա, լավ։ Այս բաներում ոնց որ հասկանում ես, ոնց որ podcast-ը սրանից մի հատ օբյեկտ ասարկած ես class-ից ու մի քանի thread խոսքի բան են անում, ոնց որ մի 100-ը thread-ա, մեկը ես is done-ն ստուգում, մեկը խոսքի set done-ն անում, լավ։ Այստեղ ոնց որ են դեպքը երբ էր առաջանում, երբ որ խոսքի պլյուս պլյուս էր անում, ինքը կարդում էր, փոխում էր, հետ էր կարդում, չէ՞։ Հիմա բայց այդտեղ ոնց որ թեկուզ դա չի կարելի, բայց մի հատ ուրիշ խնդիր կա, լավ։ Այս խնդիրը ոնց որ բանա, պրոցեսորների քեշինգի հետ է կախված, լավ, այսինքն այդտեղ սենս խնդիր կա, որ երբ որ մի հատ փոփոխական փոխում է, հիմա քո պրոցեսոր կարա մի քանի հատ CPU-ներ ունենա, հա, core-եր ունենա ոնց որ։ Այդ core-երի ոնց որ քեշինգ կա, լավ, այսինքն ինքը որ կարծում է, ոնց որ կարա քեշ անի, լավ, ու երբ որ մի thread-ում դու մի հատ փոփոխական փոխում ես, hedge bunch-ի, ոնց որ hedge դու հաստատ չես կարա իմանաս, որ այդ քո փոփոխությունը մյուս thread-ում հասանելի է լինել, օքեյ։ Այսինքն մի thread կարա այս set data-ն կանչի, այսի true սարքի, բայց մյուս thread-ում դա կարա հասանելի չլինի, ինչի հաշվին, որտեվ ոնց որ այդ ամեն core կարում է ոնց որ cache անի, էլի երբեմն cache անում, ոնց որ օպտիմիզացիան է այդ հիշողությունը, ամեն անգամ ոնց որ RAM չի կարդում ու հետ գրում, օքեյ։ Հիմա այստեղ ոնց որ ես գրքից ես comment-ը paste արել, որ այդ դրա մասին էլի խոսում, որ ինչ է լինում այդ caching-ը։ Հիմա Java-ի մի հատ մեխանիզմ կա, որը ոնց որ այդ caching-ը invalidate անում, այսինքն իրանը սա գիտես ինչ այդ CPU-ի մակարդակով cache մի արա, թող մի հատ thread-ի փոփոխությունը մյուսում հասանելի լինի, լավ։ Էդի անելու համար այդ փոփոխականի թեմը գրում ես volatile, լավ։ Հիմա այս volatile-ը ոնց որ նենց անում, որ այդ CPU-ի core-ը cache չանեն, էլ է հիշողությունը, ու եթե դու միտեղ փոխել ես, մնացած բոլոր thread-ներում միանգամից այդ փոփոխությունը հասանելի լինի, օքեյ։ Պարզ էս քանը ժող ինչ անում ես volatile-ը, ոնց որ այդ caching-ի մեխանիզմը admin-ը էլի անում, որ այդ CPU-ները էլ քեշ չանեն, ու եթե մի հատ thread-ի շոր փոփոխական փոխելա, այդ փոփոխությունը միանգամից հասանելի լինի մյուսի համար, օքեյ։ Պարզ է։ Նայեք, բայց այս volatile-ը նենց չի անում, որ քո բանը կոդը ոնց որ thread save դառնա, էլի ավտոմատ, այսինքն եթե սա volatile-ը գրած, ես այդտեղ գրեմ ոնց որ վերագրի դանի հակառակը, ստեղ էլի race condition կարա լինի, որտեվ այս վերագրել դանի հակառակը էլի մի քանի գործողություն է, չէ՞, կարդալ, փոխել, հետ գրել։ Այսինքն volatile գրելով դու ոնց որ այդ race condition-ից չես ազատվում, հասկանում ես, այդ problem-ից։ Ոնց որ volatile-ը ոնց որ ավելի փոքր problem-ա կոպիտ, ասած լույսում այդ caching-ի problem-ը, բայց եթե դու այս կարգի կոդ ունես, volatile-ը դրա խնդիրը չի լուծի, դու մեկ այստեղ պետք է synchronize դնես, լավ։ Հասկանում եք, ժողովուրդ։ Կամ եթե մի հատ integer ունես, որ plus plus է իրանում, եթե դա volatile դներ, դա էլի նենց չէ, որ կլուծեր այդ խնդիրը race condition-ի։ Ոնց որ volatile-ը ոնց որ մենակ այդ caching-ն admin-ն անում, լավ, այն դեպքում, երբ որ օրինակ այդտեղ volatile կարելի դներ, եթե այդտեղ վերագրած true լիներ, լավ, որտեղ այս դեպքում ոնց որ այդ race condition-ը չէր լինի, caching-ն է admin-ը կաներ, cancel կաներ, ու սախ օքեյ կլներ դաժե multi-thread-ով, բայց եթե ոնց որ այս կարգի կոդ է, volatile-ը այդտեղ ոնց որ չի օգնի, լավ։ Ոնց որ ընդհանուր դեպքում պատկերացրեք, եթե դա volatile չլներ, ես այստեղ գրած ունեի true, այստեղ գրեի synchronized, այստեղ էլ գրեի synchronized, ինքը բան կաներ, էլի էսի օքեյ կաշխատեր, որտեվ այդ synchronized-ն էլ է նենց անում, որ այդ բանը caching-ի մեխանիզմը չլինի, օքեյ։ Պրոստը synchronized դնելը ոնց որ ես բան եմ անում, էլի ոնց որ այդ performance-ը կոպիտ ասած վատացնում եմ, լավ, այս կոդերի։ Ոնց որ եթե պարզ բացատրեմ, սենց հասկացեք, synchronized-ը ավելի շատ պրոբլեմներ ա լուծում, այսինքն կարաս volatile-ը ընդհանրապես չօգտագործես, սա ավտեղը synchronized դնես, լավ։ Պրոստը synchronized-ի դեպքում գիտեք, որ ինչ-որ cost կա, այսինքն performance-ի, որ մի հատ thread-ը կարում այդ գործողությունն անի, լավ։ Volatile-ը մենակ լուծում ա բանը, այդ caching-ի խնդիրը, synchronized-ը համ դա ա լուծում, համ էլ այդ race condition-ներն ա cancel անում, օքեյ։ Հիմա ինտերվյուների հարցից օրինակ շատ տարածվածներից էտա, որ ինչ որ int փոփոխական կասմա volatile-ը ինքը հայտարարած, մի հատ մեթոդում այդ int փոփոխականը plus plus է անում, այդտեղ ասում race condition կլինի, պետքա ոնց որ ասեն հակառակը այդտեղ լինի, այսինքն race condition-ը volatile-ը չի լուծում, race condition-ը խնդիրը, լավ, օքեյ։ Պարզ է, ժողովուրդ, այսքանը։
տեսեք ժողովուրդ, էսի որ բացատրում եմ, էլի միանց շատ ասեցես նույն բանը, նես չի, որ հիմա դուք նստելու եք կոդ գրելու, օրը մեջ ես volatile ու synchronized-ով ինչ-որ կոդեր եք գրելու բան, էսի ավել շատ ընդհանուր ինֆորմացիայի համար է ու ինտերվյուների հարցին պատասխանել, լավ, որ մեկը հարցնի volatile ինչի ինչ հավաշ է, այդ keyword-ը, չասեք չգիտեմ, այլ գոնե ասես բանը, ինչ-որ keyword-ա, որը թույլ է տալի, որ the trader-ի CPU-ի մակարդակով այդ caching-ը ոնց որ cancel անես, okay? Բայց այդ caching-ը նաեջի որ անիմաստ բան, այլ այսինքն նաեջի որ միշտ դենա թող սա volatile դրած լինի, այդ caching-ը հաշվի քո ծրագիրը արագ աշխատում, էլի ոնց որ ամեն core այդ բանը cache անում, ոնց որ այդ ինչ անունը, այդ փոփոխականը, okay? Okay. Ես ամեն ինչը տեսեք, ես գրքում գրած է, էլ իրական, ես ոնց որ ես ոնց որ օթից չեմ կարդում, օթից չեմ իմանում, էլ ես ինֆորմացիան եք, ես գրքից եմ բան անում, volatile fields, նույնակ չգիտեմ, ես որիտ որ ես դասին պատրաստվում է, ես է բացեցի մի հատ, գիտե ինչ է պարզա volatile-ը, բայց ոնց որ ես նաև բացատրելու համար ու լավ հասկանալու, մտա օրինակ ես գլուխը մի հատ է կարդացի, լավ, պարզա ժողովուրդ, այսինքն որ դուք է հետո մոռանաք, կարակ մտնեք ես գիրքը կարդաք, ինչ վերիշեք, okay? Չբացատրեցի այդ parallel stream-ը, որտեղ այդ ժամանակ մենք thread-ները չէին գցել։ Հիմա բացատրեմ, տեսեք, որ ինչ-որ thread է սարքում, էսի տեսեք են նույն գրքից են warrant piece, հա, գրքից կարդում եմ, split եմ անում բոլոր բառերը, հիմա ստեղ ուզում եմ գտնել մի հատ map հավաքեմ, հա, որտեղ կնի այս երկարությամբ քանի հատ բառ կա, ոնց որ այդ է իմաստը գրածս կոդի։ Եթե ստեղ բան գրած չես, parallel anode-ը գրած չես, կոդը ձեզ արդեն ծանոթ կոդ պետք է լինի, այսինքն վերջը բոլոր բառերը, հա, split հարա ստես regular expression, հետո filter հարա նրանք, որոնք 12-ից փոքր են երկարությունները, collect հարա, այսինքն map հավաքի, որտեղ length-ը կլնի ու քանակը բառերի, լավ, հիմա այս կոդը, որ աշխատացնեմ, ես տեսեք ինչ անում ես կոդը, ոյ, աշխատելի, ինքը տեսեք գրեց 0 երկարությամբ մի անբար կա, մի երկարությամբ այս 16000 բար կա այս գրքում, լավ, երկու երկարությամբ այսքան բար կա, ոնց որ քանի երկարությամբ քանի բար կա, 5 երկարությամբ այսքան բար կա, պարզա, լավ չէ, ինչ անում ես կոդը, հիմա ոնց որ նայեք, երբ որ դու այս լյուբոյ սթրիմի վրա ոնց որ կաս parallel-ը կանչես, լավ, այս parallel ֆունկցիան ինչ անում, ոնց որ քո սթրիմը parallel-ա սարքում, parallel-ը ո՞րն է, ոնց որ ինքը մի քանի հատ thread-ով անում այս intermediate գործողությունները, խոսքի filtering-ը, լավ, փոխանակ ոնց որ ինքը ոնց որ մի հատ thread-ը filter-ն անի, այսինքն բառերը նայի, ոնց որ քանի հատ բան կա, ստեղ մի քանի հատ thread-ը այդ նույն գործն անում, ոնց որ պատկեսեք, որ մի քանի հատ thread-ը անում, theoretically պետք է ավելի արագ աշխատի, չէ, հասկանում եք, այսինքն ըստ filtering-ի գործողությունը, ենթադրենք, ասենք 100,000 բար կա, ենթադրենք 4 հատ thread-ը ասարկում, ամեն thread-ին բաժինանքում 25,000 բարի համար այս պայմանը ստուգ են, հասկանում եք, ժո հիմա ստեղ մի հատ հարց առաջանում, քանի հատ thread-ը ինքը տակից սարքում, այսինքն ստեղ տեսեք ինչ-որ կոդա, որ մենք new thread չենք անել, ոնց որ by default սարքում է այնքան thread, ինչքան քո processor-ը core-եր ունի, լավ, ենթադրենք ին processor-ը չգիտեմ 4 կամ 8 core, եթե 4 core ունի 4 հատ thread-ը սարքում, 8 core ունի 8 հատ thread-ը սարքում, լավ, այդ ինչ-որ պարամետրը որ նոմա configure անել, բայց default-ով տենց է սարքում, այսինքն քանի core ունի processor-ը, այդքան thread-ը սարքում, լավ, հիմա երբ որ նայեք, նայեք, բայց թիորի, եթե ես կոդը ես աշխատացնում եմ, տեսեք, ոնց որ ստեղ տեսեք, մի հատ start եմ սարքեմ, մի հատ end, հետո գրում եմ ինչքան տեք ես, տես, սա տևեց 798 միլիվարկյան, լավ, հիմա եթե ստեղ parallel սարքեմ, ձեզ կարող է թվա, որ էսի ոնց որ պետքա 4 անգամ ավելի արագ աշխատի, հա, ենթադրենք, որ իմ կոդը, որտեղ իմ processor-ը 4 հատ core ունի, չգիտեմ, 4 հատ կամ 8 հատ core ունի, չեմ հիշում, լավ, բայց որ նայեք, ոնց որ ինքը համարյա նույն արագությամբ աշխատում, հենա կարող է մի բան է մի քիչ դանդաղ, չէ՞, լավ, մի քիչ արագ աշխատում, բայց դեն չի, որ 4 անգամ արագ աշխատում, հասկանու՞մ եք, ժող, որ parallel սարքեցի, լավ, հասկանու՞մ եք, հիմա ինչ տա պատճառը, որ էսի մի անգամից ոնց որ 4 անգամ արագ չաշխատեց, ոդկի 4 հատ thread էին սարքել, չէ՞, տեսեք, այս կարգի կոդեր, այսինքն որ multi-thread է սարքում, ինքը computation-ն անում է, հա,
իրանք ոնց որ էֆեկտ տալիս են շատ մեծ դատայի վրա, լավ, հիմա փոքր դատայի վրա, երբ որ դու մալտի թրեդ ես սարքում, ինքը իրական կարող ավելի վատ աշխատի, խի, որովհետև այդ թրեդ սարքելը ինքը իրանով ոնց որ ինչ-որ ժամանակ է պահանջում, հասկանում եք, հենց կոպիտ ասած այդ թրեդերը նյուան են, հետո այդ ալգորիթմները, որ ոնց որ իսում են դատան, տալիս են սրան, ոնց որ ասում են կես-կես ամեն մի թրեդը, ամեն մի մասը դու խոսքի ֆիլտր արա, հետո կվերցեմ ջոին կանեմ, ոնց որ այդ ալգորիթմները իրանք իրանցով ոնց որ պատկեսեք այդ տակի աշխատող կոդը ավելի բարդացնում են, այսինքն որ դու պարալել ես այս սարքում մի քանի թրեդով, հեչ միանշանակ չէ որ ինքը միանգամ սկսելու արագ աշխատել, լավ, որպես կանոն եթե փոքր լինի դատա, ասես ինչ գիտեմ 1000 էլեմենտ ունենաս, համերը հաստատ ինքը ավելի դանդաղ կաշխատի, որտեվ մինչև 400 thread սարքի, մինչև այդ 400 thread-ի ոնց որ տա դրանք անեն, հետո ոնց որ join անի կոպիտ ասած այդ դատան, դա ավելի երկար կտևի, քան թե մի thread-ը պրոստը սաղի վրով անցնել, հասկանում եք, ժողով։ Հա։ Որտեվ ոնց որ պատկեսեք այդ new thread անելը, ոնց որ տևում է, չգիտեմ, ասենք 100 millivolt gain ենթադրենք, այդքան չի տևում, երբ քիչ է տևում, բայց պատկասեք դից հիմա 400 new thread որ անի, դա արդեն 4 անում է 400 միլիվարկյան, իսկ այդ սա 1000 էլեմենտի վրով անցնելը կարող 10 միլիվարկյան էր տևում, այսինքն որ ինքը կողքից մտա ավել նոր thread չսարքեր, այդ մի thread-ը ավելի արագ էդ գործը կաներ, հասկանում եք, հա, հիշողության ավել է, չէ՞, բավական thread սարքելը, հա, հիշողությունը ավելի վերցնում, լավ, ոնց որ սկսնակ ծրագրավողների մոտ, ոնց որ տենց է շատ հաճախ բանը առաջանում, որ այս stream API-ի շուրջ բան են գրում, ոնց որ ամենտեղ այս parallel-ը գրում են, ոնց որ մտածում են հենա parallel կանենք ավելի արագ կաշխատի, բայց տենց չէ, այսինքն դու պետքա հասկանաս, որ եթե ոնց որ շատ մեծ է տակի դատան, ոնց որ այդ ժամանակ այդ thread սարքելու կամ այդ ալգորիթմի բարձրացման բաները ընդհանուր ժամանակի վրա չեն ազդում, շատ մեծ ազդեցություն չեն ունենում, բայց եթե փոքր է դատան, ընդհակառակը մի հատ է սկսում վատ աշխատել, օքեյ, պարզա, իրականում ոնց որ ես ոնց որ շատ մի քիչ տրիվիալ է դի ներկայացրեցի այդ խնդիրը, տակից մի քիչ ավելի բաներ էլ է կատարվում, ուրիշ բաներ էլ է կատարվում, ինչի համար է ոնց որ դանդաղ աշխատում, որտեվ այդ թրեդները ոնց որ պետք է սվիչը լինեն, այդ թրեդ սվիչերի վրա էլ է ժամանակ ծախսում, բայց եթե ոնց որ պարս փորձեն են բացատրել, դուք պետք է ամեն անգամ ոնց որ այդ արագությունը չափեք ու հասկնաք parallel անելու իմաստ ունի թե չունի, շատ դեպքերում չունի, օքեյ, շատ դեպքում ավելի վնաս կստանաս այդ parallel-ից, քան թե օգուտ, օքեյ, բարձաժող, սյո, այսի ուրեմը parallel stream-ների հետ կապված բաններ, իրական ստեղ որ group by-ը էլ սան, ոնց որ տեսեք, կարաս գրես group by concurrently, այսինքն ինքը այս պրոցեդուրան էլ ոնց որ concurrent կանի, լավ, բայց օրինակ ես որ test էի անում, սա որ group by concurrent դրեցի, ինքը բավարշե ավելի դանդաղ սկսեց աշխատել, ըհը, սա որ աշխատի, տեսեք արդեն 1200, այսինքն 1200 միլիվարկյան տվեց, հիմա կոնկրետ ինչի է այսի ավելի պատասխանում, չգիտեմ, բայց ոնց որ ենթադրությունը նույնն է, որ այդ բաների վրա ոնց որ ավելի շատ ժամանակ է գնում, լավ, այդ thread-երին տալ, այդ grouping-ն անել, հետո merge անել հետ, օքեյ, լավ, մեկը մի հատ է բան ասեմ, լավ ու վերջացնենք, ոնց որ այս thread-ը unordered, stream unordered-ի դեսարկը, ոնց որ ասում ես իմ համար order-ը էական չի, principle-ի ստեղ մեր համար order-ը էական չի, չէ, որտեղ վերջում map ենք մենք սարքելու, ինքը ինչ որ ալգորիթմ է, ասենք filter-ի map-ի կարում ավելի լավ parallel սարքի, լավ, ոնց որ դրա հաշվին կարա ընդհանուր այս calculation-ը ավելի արագ լինի, չնայած այդ բանին, երբ որ ես unordered-ի սարքը առանձնապես չտեսա ճիշտ ասած տարբերություն, ոչմ համերը նույնն եղա, բայց իմացեք, որ եթե քեզ order պետք չի, unordered սարքես այդ stream-ը, կարա դա benefit տա քեզ այս parallel բանի ժամանակ, computing-ի ժամանակ, օքեյ, օքեյ, լավ, օրինակ հեսա ցույց տամ այդ գլուխը, որը դուք կարաք հետո էլի կարդաք, լավ, տակ իվարկյան, այո, այտակ ուրա սթրիմներ են եմ թենց, այս մի գրքում է իրմի լավ սթրիմ, տեսեք parallel stream, հեսա, սա էլ ստուցան, այսիքն ես օրինակ տա, տեսեք ստեղից իրա նման օրինակ եմ իշոր բերենք, լավ, պարզա ժոմ, պարզա, այս թվիմներն է նայեցինք, volatile-ը նայեցինք, all-ը նայեցինք, concept-ը նայեցինք, լավ,
Հիմա մի հատ էլ բան, այնպես բաներ հետ կապված, multi-threading հետ կապված։ Նայեք, multi-threading ծրագրերում ոնց էր ստացվում ժողով, ինչ որ կոդ էինք աշխատացնում մի քանի threader-ով, հա, ու որի արդյունքում ոնց էր մեր ծրագիրը սկսում էր ավելի արագ աշխատել, լավ։ Հիմա այս մի օրինակում ոնց էլ հիշում եմ, շատ հասարակ տրիվիալ օրինակ եմ բերել, որի հիմա վրա մի հատ ուրիշ բան եմ ուզում բացատրեմ thread-ների հետ կապված, լավ։ Պատկերացեք, sense-ը մի հատ my house class ունենք, որը մի հատ boolean փոփոխական է, pizza arrived, թե չէ, pizza-ն եկել է, թե չէ, սկզբից false-ը, լավ։ Երբ որ deliver pizza method-ը սկանչում, ինքը բան անում, այս pizza arrived-ին դնում է true, լավ։ Այս մնացած կոդը էական չի, pizza arrived-ին դնում է true։ Բարզա։ Երբ որ կանչում ես eat pizza-ն, ինքը նայում է, եթե pizza-ն եկել է, ուտում ա ոնց որ միամիամ անում։ Եթե չի եկել, գրում ա nothing to eat։ Բարզա։ Ոնց որ հասարակ իշխոր կոդ ա գրած, էլի երկու հատ մեթոդ ունի ընդհանրապես, լավ։ Նայեք, հիմա այս մեթոդը ոնց որ այս ստեղից մի հատ այս my house class-ն եմ սարքել, իր վրա այս պրոցեդուրան ոնց որ eat pizza-ի, լավ։ Բայց հա ոնց որ ուզում եմ պատկերացնեք ասա թրեդով ոնց որ ուզում եմ հիմա այս գործողությունը արագացնեմ ոնց որ որտեսի պրակտիկ օրինակ չի պարզ սրա վրա ինչ որ ուշոր բան եմ ուզում ասած ուզում օրինակ արագացնեմ ոնց որ 10 թրեդ դելիվեր անի պիցա 10 թրեդը ուտի ոնց որ 10 թրեդով է ուտեմ այս պիցաները լավ այսինքն get eat thread-ում eat pizza եմ կանչում get deliver thread-ում deliver thread deliver pizza եմ կարծում, ոնց որ 10-ը սարքում եմ աշխատող, լավ, հիմա այս thread-երի վրա անցնում եմ, այս eat pizza-ների վրա start եմ տալի, որ սկսեն ուտել, այս deliver-ների վրա էլ start եմ տալի, որ սկսի deliver անեն pizza-ները, okay? Այսինքն ոնց որ 10-ը thread-ով deliver եմ անում, ոնց որ պատկերացեք 10-ը մարդ բերում է, 10 հոգի էլ ուտում է այդ pizza-ները, կոպի 10-ը, այսպես մի բան պատկերացրեք, լավ, յանի որ արագացնեմ, էլի ծրագիր ես, okay? Հիմա այս կոդը, որ ես աշխատացնեմ, տեսնենք ինչ կլինի։ Այստեղ մի պրոբլեմ կառաջանա, ասում են nothing to eat, լավ, այսինքն որ դու ինչ որ ծրագիր բան ես անում, multi-thread ես սարքում։ Միակ պրոբլեմը այն չի, որ կարա ինչ-որ race condition առաջանա, լավ, օրինակ կարա տրամաբանական պրոբլեմ առաջանա։ Խոսքի էսրա նման, այսինքն ես հիմա այս ծրագիրն աշխատացնում եմ, բայց ինքը ասում է nothing to eat սա։ Խի, որովհետև այս բաները երբ որ դու ասում ես eat start, հա, այս thread-երը for start են անում։ Այս start-ի մեջ, այս start-ի մեջ տակ մի վարքյան as my house image for two must eat honest them at if agra just may the pizza չկա ուտելու բան չկա green nothing to eat as else նա աշխատում ոնց որ հասկանում եք շո ոնց որ ես ինչ եի ուզում որ արագ բերեն ես արագ ուտեմ չէ պիցաները ոնց որ բայց իրականում հիմա որ աշխատացնում եմ ստացվում է սկզբից բան են անում ոնց որ as բանը չի հասցնում ոնց որ բերի ես միանգամից ուզում եմ ուտեմ ասում եմ nothing to eat ոնց որ ծրագիրը նորմալ չի աշխատում էլի հասկանում ես որ արդյունք չեմ ստանում դիտողում այդ eating-ի process-ը չի կատարվում այսինքն հաս չես ուտում ոնց հասկանում ես արագ-արագ ես էդ եյ ուզում անել լավ հասկանում եք շուտ ոնց որ ավելի շուտ ստեղ ես որ ես start եմ տվել հա իրական հլա եկեք մի հատ այս for-երը տեղերով փոխենք էլի տենանք ինչ կա վերքան այս օրինակը ոնց որ գոնը մեկ ու մեջ եմ ուզում դինի ասես հա լավ, եսի գիտեք ինչի է լինում։ Ոբշում լավ, թեկուս sense podcast-ը, որ սկզբից սրանք էի կանչել, լավ։ Հիմա հասկանում եք, եթե սկզբից կանչել եմ eating-ը, ոնց որ ուտելու բան չկա, այս սրանք ավելի շուտ է լինում, այս deliver-ը չի հասցնում լինի։ Հասկանում եք, որ հիմա սկզբից start-ն եմ կանչել, այսինքն ուզում եմ սկզբից ուտեմ դրանք։ Ուտելու բան չկա, դրա համար գրում եմ, հիմա եթե սկզբից սա էր կանչած, գրում եմ ոչ մի բան չկա ուտելու, օքեյ։ Բայց իմ ուզածն է, որ այս թրեդերը երբ որ գալիս է ոնց որ 10-ը թրեդ, ուզում եմ ոնց որ eating անի։ Տերմա չկա, ինքը սպասի, հասկանու՞մ եք, այսինքն էսի ոնց որ բիզնես լոգիկայի հետ կախված բան է, որտեղ ես գիտեմ, որ ուրիշ 10-ը թրեդ հեսա պիցան բերելու են, ավել լավ է ինքը սպասի այդտեղ, հասկանու՞մ եք, ժողովուրդ։ Երբ որ այդ պիցան կգա, ինքը կուտի, այսինքն ես գիտեմ, չէ՞, որ այդ պիցան վերջը deliver-ն անեն ուրիշ 10-ը թրեդ։ Այսինքն այդ այս deliver թրեդները որ ստարտնամ, հետո deliver-ն անել, այսինքն այդ flag-ը boolean true-ն սարքել։ Ես հիմա որ այս eating thread-ները, որ կոպիտ ասած ոտները մի քիչ կախցեն, որ մի քիչ սպասեն, հաստատ իրանք կուտեն դա, հասկանու՞մ եք։ Հիմա այդ բանն եմ ես ուզում իմպլեմենտ անել, այնց անեմ, որ այս eat thread-ները ոչ մի քիչ սպասեն, լավ։ Հասկանու՞մ եք, ժողով։
Ne borasenk du uzume sax spas ոնց որ այդ իթի բոլորը սпасեն ոչ միայն նրանք անեն թե հենց ասենք մեկը արեց կարա մյուսը ուտի ոնց որ հա այտենց հաս այսինքն եթե ոչ թե բոլորը սпасեն հա հա այսինքն հենց որ գա հենց գնաց են ասեմ ոնց որ ոտներ կա հենց գա արեք էլ այսինքն հենց գա գերեք էսի հասկանեք ոնց որ որնեք հա հա լոգիկայի խնդիր այսի այսինքն էսի ինչ-որ պրոբլեմա էլի ոնց որ ես ես բացատրում եմ այդ մալտիթրեյ կոդ գրել այդքան հեշտ խնդիր չի լավ օրինակ հիմա ոնց էս նայվ բանով ես վերցրեցի 10 հատ ստարտ արեցի այն նրանք է ստարտ արեցի մտածում եի արագ կբերեն արագ կուտի բայց ստացվում է չէ ինչ քանի որ ոնց են ասում դետերմինիստի չեմ հիշում այդ բառը ոնց էր մալտիթրեդ ծրագրերի խնդիրը գիտեք որնա ժողովուրդ որ կոդը կարդալ չի լում այսինքն դու չգիտես եթե մի հատ թրեդա ոնց էր վերևից ներքև հանգիստ կարդում ես կոմար կոդը հասկանալի է լավ մալտիթրեդ ծրագրերում ոնց էր պատկասեք զուգահեռ ինչ որ կոդեր են աշխատում ու դու այդ շատ հաճախ չգիտես էլ որն առաջինն աշխատում որը երկրորդը հասկանում եք այդտեղ է ամբողջ խնդիրը մալտիթրեդ ծրագրերի որ բագեր գտնելը շատ դժվար է իր մեջ լինում որտեղ դու չես կարող մի հատ այդ բրեյքպոինտ դնես ոնց որ տողտող իջնես հասկանաս կոդը օքեյ հիմա եստեղ որ այս 10 thread-ը start եմ տալի ու ստեղել եմ այդ 10 thread-ը start տալի ոնց որ ինչ որ զուգահեռ thread-ը սկսում են ինչ որ կոդեր աշխատացնել ու կախված ով առաջինը կանի ով երկրորդը դրանից կախված կո ծրագրի բանը ահա որ փոխվում է ոնց որ պահելա ոճը հասկանում եք շո այդ race condition-ն էլ ոնց որ միշտ չէր առաջանում, չէր կախված ոնց որ քանի է trader, ով որ point stop եղա, որ point start եղա, դրանից կախված ոնց որ քո ծրագիրը տարբեր ձև էր աշխատում, 10 անգամ կարող է ճիշտ աշխատեր, race condition չներ, 11-րդ դեպքում լիներ, հասկանու՞մ եք, այդտեղ է ոնց որ ամբողջ բարդությունը այս multi-thread ծրագրերի, լավ։ Հասկանու՞մ եք, հա։ Դրա համար ընդհանուր դեպքում ոնց որ ահագին բարդ բան է ոնց որ ճիշտ աշխատող նորմալ մալտիթրեդ ծրագիր գրելը, լավ։ Հիմա այսին վերած տրիվիալ օրինակի վրա ոնց որ մենք բանի խնդիր ենք, այսինքն լոգիկայի խնդիր ենք ստանում, որ ուզեցանք արագացնենք, բայց process-ը բավարար չի արագան, որտեղ էս դեմիս թրեդերը գալիս են չեն կարող ուտեն ոչ մի բան, լավ։ Այսինքն լոգիկայի խնդիր ունենք։ Հիմա սա ֆիքսելու համար ոնց որ մի հատ ուրիշ մեխանիզմ էլ կա, լավ։ Այս Java-ի ստանդարտ ոնց որ լեզվի գրադարանում, օքեյ։ Այդ մեխանիզմը կոչվա wait-ի մեխանիզմ, այսինքն սպասածնել thread-ին ինչ որ մի բանի համար, պայմանի դեպքում, լավ։ Հիմա այստեղ ոնց որ ոնց ես անում, դուք ես այստեղ sense եմ գրում։ Քանի դեռ այս pizza-ն deliver եղած չի, ոնց որ ասում եմ սպասի։ Այս wait-ը հիմա ձեր մոտ ոչ մի հաստամ, հայ կարաս այս wait-ի ինչ մեթոդ է, այստեղ ես գրած չկամ wait։ Ստեփ ոչ պետք է գրած չկամ, այսինչ wait method եմ կանչում։ Սպասելի հա։ Չէ, հա, բայց սպասել, բայց ես որտե՞ղ էս մեթոդը գրած, ես ոնց եմ ստեղ կանչում էս մեթոդը առհասարակ։ Իհարկե մտածեմ։ Դե ոչ մի բայց, ոչ ժառանգածա, ոչ բան, մի հատ ինչ-որ wait method եմ կանչում, ոչ է static import ասեղ առած։ Object-ի մեջ կլինի։ Ճիշտ է, օբյեկտի մեջ, այսինքն օբյեկտի հիշվեք, որ օբյեկտը նայում ենք, այնտեղ ինչ-որ wait method կա, չէ՞, մեկը notify all method-ներ կա, դա ես ասեցի, ես հետո կբացատրեմ, հիմա ոնց եք գել այդ բացատրելու պահը, էլի, օքեյ, այսինքն ես wait-ն ու բանը notify-ը, օբյեկտի մեջի method-ներն են, լավ, հիմա ես wait-ը ինչ է, ոնց որ դու ինչ-որ պայմանին ասում ես, գիտես ինչ, ոնց որ այստեղ synchronized-ա դրած, ինքը եկե մտելա, ոնց որ всё, դուրը փակելա, հիմա ինքը մենակ ես thread-ի մեջ է։ Հասկանու՞մ եք, այսինքն ոչ մեկ չի մտնել այս ithan, լավ։ Synchronize-ը որտեղ սրա վրա տանած։ Բայց այդտեղ մեջը դու իրան ասում ես, օքեյ, դու այդ մեթոդը վերցրել ես, բայց քանի որ pizza չկա ուտելու, հիմա ինչ պետքա դու ուտես, ոչ մի բան չունես ուտելու։ Դրա համար ավելովա դու սպասի, մինչև մեկը այս flag-ը ոնց որ թուսակի, ոնց որ pizza deliver-անի, հասկանու՞մ եք, ժողովուրդ։ Այսինքն չնայած որ դու մեջն ես, բայց սպասուցի ոչ մի օգտակար բան ես պայն դու չես կարանես։ Դրա համար ասում եմ սպասի։ Հիմա որ դու ասում ես սպասի, ոնց որ ինչ ա ստացում, չնայած նրան, որ դու սինխրոն